երեկո Armenia TV բոլոր հեռուստադիտողներին կրկին ձեր եթերում է Զանգիրասեմը, այսօրվա ձեր երեկոն անցնելու է անհավանական հետաքրքիր ու շատ ուրախ, որովհետև այսօր այստեղ է բոլորի կողմից սիրված լեգենդար, ես կասեի, Արտյոմ Մարկոսյանը, բարև Արտյոմ ջան։ Բարև Գրիգ ջան, բարև երեկո սիրելի հեռուստադիտողներ, դե ինչ այնպեսի նախաբան ասեցիր, որ մենք այսօր պարտավոր ենք պարզապես լավ հետաքրքիր ասել։ Ես շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, ողջունում եմ մեր հեռուստադիտողներին ու շատ լավ, որ մենք հանդիպեցինք նաև այս ֆորմատում, դե մենք շատ ենք հանդիպել քո այսքան վաղտվանից սկսած։ Ես այդ նկարը պահում ես դեռ։ Ես պահում եմ։ Նկարը մեծացրել եմ ու պատին եմ պահում այդ նկարը։ Ինչո՞ւ մեծացել ես, նկարում չեմ մեծացել, չէ՞։ Մեծացել ես։ Ծրաշով։ Նկարում ավելի հասուն բան տղամարդ արտես արդեն դարձել։ Ստեղ ջահել ես, ստեղ ավելի ջահել ես, քան նկարում, էլի։ Ոնց ես։ Լավ, ընդդիր, շատ լավ։ Փարքասու։ Հարց որ տալիս։ Ժամանակին համահունչ, ավելի ճիշտ, այսպես ասեմ։ Արտյոմ ջան, բացատրում խաղի կանոնները։ Տալիս ենք 5 հարց։ Մեզ հեռուստատիտողներին ոչ մեկին չի հետաքրքրում, մեր հյուրը գիտի, պատասխանը չգիտի։ Կարևորը իմանա այն մարդը, ում զանգարելու ենք քո կոնտակտներից։ 60 վայրկյան եք տալիս ամեն հարցի համար, եթե պատասխանում է ճիշտ, անցնում ենք առաջ, եթե պատասխանում է սխալ, 10 վայրկյան պակասում է ու հարցը մնում է նույնը։ Դա միջև այդ հարցի պատասխանի չհասնենք։ Հայավարի է։ Հայավարի, հա։ Պետք է իմանանք այդ ձեզ։ Պետքի համար այդ։ Դաբիցը։ Այո։ Այս ձեզի։ Արտյոմ ջան, եթե պատրաստ ես, պատրաստ եմ։ Ես ամենասկզբում ուզում եմ քեզ զով ասնեմ, մեր գործընկերոջ Royal Armenia կողմից Buccino Cappuccino, որովհետև թեժ ալինելու շատ, չնայած արդեն սեպտեմբերն է, բայց դե մենք գիտենք, որ Հայաստանում մեկը դեռևս շոկ է։ Ոնց էր կոչվում սա? Buccino Cappuccino։ Buccino Cappuccino, արդեն։ Գտել են, էլի։ Գտել են։ Buccino Cappuccino։ Գտել են, սա բաներ ունեն։ Կրեատիվ եմ ասել, է Buccino Cappuccino։ Buccino Cappuccino։ Անուշ, Արտյոմ ջան, եթե պատրաստ ես, մենք անցնենք առաջին հարցին։ Արտյոմ ջան, առաջին հարցը հնչում է այսպես, ուրեմն որ գերմանական քաղաքն է ներկայացնում։ Գերմանական, որ գերմանական ասեցի, արդեն ուրիշ բան մտածեցի, հա, քաղաք։ Չէ։ Որ գերմանական քաղաքն է ներկայացնում Շալկե 04 ֆուտբոլային ակումբը։ Շալկե ֆուտբոլային հարց։ Դու ֆուտբոլ եք ո՞նց ես ունենում։ Ոչինչ, նորմալ։ Ինչ ձևի, այն որ մենակ աշխարհարության ֆինալներն եմ նայում, բան է։ Չէ, մենակ աշխարհարության չէ, Եվրոպայի առաջնության։ Ֆինալն էլ ես նայում։ Հա, ֆինալ, չէ, կիսա եզրափակչից սկսած։ Լուրջ ֆուտբոլ ասել ես։ Ես արժեքում կհերախոսը 10։ Ահա, հերախոսս արդեն ստեղ է, հանձնում եմ քեզ։ Այսի ամենասխալ բանն էր, որ դու այսօր արեցի։ Հա։ Ալիկին ազգագրական պարեր։ Չէ, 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 Ալիկն էլ հաստատ չէ։ Իսկ օրինակ ԱԼՄ վետերոկ։ Ոստե ԱԼՄ վետերոկ է ԱԼՄ։ Չէ, չէ, այնտեղ վետերոկ կա։ Նախքին ԱԼՄ-ի շենքը որ կա, այնտեղ վետերոկ կա։ Այնտեղ վետերոկ կա ու այնտեղ էլ լավ լամաջո բան, ման, ասես միջի մկա է միջանցը, հա։ Ու այնտեղ ադամանդները երկում են։ Չի, ադամանդները ճաշ են սարքում, բան, այնտեղ սա, սա ադամանդներն են զբաղված այդ ամեն ինչով։ Ամե, ադամանդները, սուպերադամանդը շեֆ-պովերն է։ Միջանցը ասեմ, սուպերադամանդը շեֆ-պովերն է։ Ինչ հասկացանք, ով է այդ օբյեկտի տերը։ Չէ, չհասկացա։ Չէ, չհասկացա։ Չէ, չէ։ Ինքը չի։ Okay, հասկացանք։ Ես գիտեմ ում զանգենք, որ ինձ թվում է ինքը պետք է ֆուտբոլասեր։ Հա, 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 դե եթե ես սաղին էլ կարանք զանգենք, բայց ուրեմն զանգենք այս մարդու որ կարինա պատասխան։ Ով։ Ես ես պետք է հավաքեմ, էլի, ես իր այդ մյուս համարը չկա, ստեղ դրա համար ես կհավաքեմ։ Դավիթին ենք զանգում, Դավիթով է։ Թորոշյան Դավիթին ենք զանգում, իմ ընկերնա, մեր ընկերնա, մեր հերոստատիկ ֆուտբոլասեր է համել։ Ճանաչում են, զսպանակից են ճանաչում, գլամուրային ճոբաններ ներկայացումից են ճանաչում իրան, մեր Դավոնը։ Դավ, պրիվետ, ապե, արագի մեջ եմ ասում, Գրիգի մոտ հյուր եմ ես, ապե, հիմա ուրեմն նկարում են, ինձ հարց եմ տալի, գիտեմ որպես ուժեղ ֆուտբոլասեր, Շալկե 04-ը գերմանական որ քաղաքի թիմն է։ Շալկե 04-ը։ Ապե, շուտ արա։ Կարա Google-ը անի, 40 վայրկյան դեռ կա։ Լավ, չգիտես, չո, լավ, հետո կխոսանք։ Բայց 40 վայրկյան դեռ կա։ Դե ի՞նչ կա, մենք էլ 40 վայրկյան ունենք, չէ՞։ Չէ, դա չէր կորելու, 60 վայրկյան։ Հա, ոչինչ, մի հատ ուրիշին կա։ Կարա Google-ը աներ, հիմա 10 վայրկյան գնաց։ Մարդ կա, որըստեղ են ասել, մարդ կա, ելել է, Շալկեն աշխարհի մարդն է։ Մարդ կա, աշխարհն է Շալկե։ Շալակած Շալկե զրաճ։ Հիմա մի րոպե, հիմա սպասի, հիմա ինչ են կանոն սպասի։ 50 վայրկյան։
Տաղուս մեր զանգեմ։ Վայ, սիրում ա ֆուտբոլ։ Ֆուտբոլիստ ա եղել։ 50 վայրկյան ունի, ոնց անունը։ Գևորգ։ Գևորգը 50 վայրկյան ունի, որպեսի պապային մոդադիտ, չա։ Եսա տաղուս եմ զանգում։ Գև ջան, ապեր ես Գրիգի մոտ եմ նկարահանման, ժամանակ չկա, հարց եմ տալի։ Շալկե 04-ը Գերմանիայի ո՞ր քաղաքի թիմն ա։ Շալկե 04-ը Գերմանիայի ո՞ր քաղաքի թիմն ա։ Հա։ Կարասինի քաղաքի։ Կարասինի Google-անի։ Հենց Շալկե քաղաքի, հա, այդա քո պատասխանը, հա։ Իմ պատասխանը, հա, այդա։ Ասա որ տունել ես գնալու։ Ապեր ես էլ տունեմ գալու, գիտես, չէ։ Այդ 40 վայրկյան կա թո Google-անի։ Գալու, բրոդի ես էլ եմ լտում գալու։ Դե չգիտեմ, լավ, քեզ եմ լսում, վсё։ Շալկե քաղաքն ասում։ Շալկե։ Էդ եմ ասում։ Մը վախում եմ, որտեղ տունես գնալու։ Հա, կապ չունի, ոչինչ, ոչինչ։ Դե ուրեմն բարկացած պետք է գնաս տուն, որտեվ սխալ։ Դե հիմա սխալ է, սխալ է։ Մնաց 40 վայրկյան։ Հա, հələ 40 վայրկյան ունենք, հա։ Հա, բայց հələ 5 հարց ունենք։ Ահ, ես գիտեմ, ում կզանգեմ։ Դե Խաչիկ Չախոյանին եմ ես զանգել։ Բաս, սպասի, սպասի։ Շատ շուտ պետք է, նայ ոնց է Խաչիկ Չախոյանը պատասխանը Չախոյան։ 100%։ Խաչի։ Ալո։ Ալո, Խաչ ջան։ Հա։ Պրիվետ, ցավը տանեմ, Ծոմնա Մարկոսյան ախպերս։ Մի հատ հիմա հաղորդման հյուր եմ Մեռնեմ ջանի, դրա համար երկար ինչպեսիությունը, որպեսիությունը չեմ հարցնում, քեզ գրկում եմ ախպերս։ Հաղորդման հյուր եմ, ժամանակը գնում է։ Շալկե 04-ը ո՞ր քաղաքի թիմն է գերմանական։ Գիրզելքիրխեն։ Գիրզելքիրխեն, հա։ Հա։ Գիրզելքը, մերսի ախպերս, հետո կզանգեմ կխոսանք, մերսի ցավը տանեմ։ Գելզենկիրխեն։ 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 Դու լավ, ոչմ հասկացանք, էլի դու։ Մոտավորապես։ Գելզենկիրխեն։ Դե ճիշտ էր պատասխանը։ Ճիշտ է։ Այո, Գելզենկիրխենի Շալկե 04-ն է։ Գելզենկիրխենի Շալկե 04-ն։ Այո։ Մենք արդեն ասում ենք երկրորդ հարցին։ Արդեն երկրորդ հարցին։ Մեր հաղորդման գործընկերն է Ատմարտին ընկերությունն իր բարձրորակ հումքից պատրաստված անչափ համեղ պաղպաղակներով, նրբահամ վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով, հյութեղ ելակի օշարակով ու շոկոլադով պաղպաղակները արագ դառնում են շատերի սիրելին ու օգնում են դիմակայել ամառային այս շոքերին։ Ատմարտինը համին դիմակայել նան հնար է։ Իսկ երկրորդ հարցը հնչում է այսպես՝ շատ կարճ, բայց գուցե դժվար, գուցե հեշտ։ Որոշ մարդկանց համար հեշտ, որոշ մարդկանց համար դժվար, ուրեմն ով է Ալիշեր Տագիրի Վալիևը։ Ալիշեր Տագիրի Վալիևը։ Այո, Ալիշեր Տագիրովիչ։ Ես Ալիշեր Եսիմինչովիչ Ոսմանովին մի անգամից հիշեցի, այտենց ես գիտեմ այդ ովը, բայց այդ Ալիշեր Տագիևիչը։ Օրինակ ով կլինի Ալիշեր Տագիրովիչը, ասենք։ Տագիևիչ թե Տագիրովիչը, տարբեր բաներ։ Տագիրովիչ։ Հա, Ալիշեր Տագիրովիչը։ Այո, օրինակ Ալիշեր Տագիրովիչը Տագիրի տղինն է։ Տագիրի տղին, Տագիրձյայի Տագիրը տղին, ասեմ։ Ես արժակում տամ սկորախսի, ի՞նչ։ Ու բարձեն կողը։ Այս հարցը շատ ընկարավա բացվում է։ Հարցը չգիտես։ Սա գիտես ո՞ն է, որ ում ուզում ես կարենք զանգի, Ալիշեր Տագիրովիչ Վալիևը։ Գուցե զանգենք Արսենին Ոսկոր։ Չէ, դժվար, դժվար։ Այդ մոտ չի, էլի։ Դե քիչ-քիչ փորձում եմ ես ամեն ձե դեպքում մոտիկ կամ։ Ես հասկանում եմ։ Դե մենք արտակշտեպցել ենք։ Չէ, դու հասկանում ես, որ ձև չկա։ Արտակշտեպցել։ Չէ։ Ես լավ, մի քիչ քեզ հուշեմ։ Դե բա հուշի, բա ասում ես, որ ո՞վ է Ալիշեր Տագիրովիչ Վալիևը։ Պետք է զանգես։ Հա։ Երիտասարդ մարդու։ Ահա։ Ու ով ավելի նորա գույն վիճակների է տիրապետում։ Ինչո՞ւ ուզում շատ։ Երտասարդ մարդու։ Այսինքն դիզայներ։ Լավ, դուրեմ ինչ որ է թազա ռեպեր մեպերներից, ինչ որ sense բլոգեր մլոգերներից sense մի բան կարա լինի։ Եթե դա արդեն ես էլ լինի ոնց ցանոթի կարգով է։ Ին վրա էսքան անստել լուրջ եմ ասում, էլ ավել չեմ կարա ուշ։ Էլ չես կարա ոչ մի բանով հուշես, Ալիշեր Տագիրովիչ Վալիևը։ Հələ դու հələ դու հələ ինչ եմ մտածում հələ, սպասեք։ Ալիշեր Տագիր ջահել YouTube մտում ասած բան։ Լավ, դե մեր զանգումը մեր Արմենին։ Արմենին։ Մեր Արմենին զանգում է, ապեր մի նոր բան է, սա ինչա կատարում։ Արմեն Վարդանյանին։ Հա, հա, մեր Արմեն Վարդանյանին։ Ինչո՞ւ ես քող Արմեն Վարդանյանին իմանում այ մամա։ Չէ, որ ասում ես արա Google բան, մամա, ես սա հեսա մտա տեսնա, կարող ես սպասում։ Խալի մտածում եմ։ Լավ, գնաց։ Եպե, զրո։
Ալիշեր Վալիևը։ Բարձախոստենը։ Ապեր, պրիվետ, ուրեմն արագի մեջ եմ ասում, Գրիգիմոթ Հյուրեմ ժամանակը գնում է։ Թե գիտես, ասա, թե չէ մի հատ վրաս Google արա։ Ալիշեր Տագիրևիչ Վալիև, ով է։ Բարձախոստենը։ Ալիշեր Տագիրևիչ Վալիև, ով է։ Դե մի հատ Google արա, էլի։ Բարձախոստենը։ Ալիշեր։ Լավ, Ալիշեր Վալիև, ապեր ժամանակ չմնաց, դու լավ ես, ապեր, դու հետ ասա, կումոսար լավա, հլը միկ չկա։ Վալիև. Ալիշեր Տագիրևիչ Վալիև, եսի մովա, ինչ-որ մի հատ եսի մովա անգիր, տանջվով է։ Դու ոնց ես լավ ես հեծ, դու ասա, դու ոնց ես լավ ես։ Դու մենակ, կթակ, ապեր, ընդե տաս վարկյան ամնում արդեն, հը։ Ինչ անունը, ինչ է իրա, ուրիշ անուն պետք է ունենա։ Ռեպեր։ Ռեպեր, հա, դե անունը ասա, ինչ է, անունը։ Անունը ինչ է, ուրիշ անունն է։ Մորգենշտերն, ապեր, ես ծրային, մերսի, ապեր, մերսի։ Չորսի։ Մերսի։ Այ, Թոմ ջան, կարոսում վարկանում պետք է պատասխանեմ։ Ես ծրա Մորգենշտերն։ Ես քան տանջեց։ Ես ճանաչում ես դու Մորգենշտերնին։ Մի հատ Մորգենշտերն, մի երկու անգամ տեսել եմ, տես որ ասեմ մեզ տարապում իր արվեստով, բան։ Դու մետ նենց կատակարեցիր Մորգենշտերնի ընտանիքի անդամներից մեկի հետ կապած, որ ես ընդունում եմ այդ պատասխանը, չի։ Ապրես։ Մենք ասում ենք հաջորդ հարցը։ Հաղորդման գործընկերն է սուրճի վերամշակմամբ զբաղվող առաջին հայկական ընկերությունը Royal Armenian, որն արդեն 24 տարի սպառողին է ներկայանում տարբեր համերի ու բույրերի սուրճի եւ սրճային ըմպելիքների լայն տեսականիով, իսկ Royal Armenian-ի կողմից արտադրվող սառը թեյերը, բուչինո կապուչինոն եւ սրճային ըմպելիքները կօգնեն զովանալ անգամ ամառվա ամենատոթ օրերին։ Շնորհակալություն մեր գործընկերին։ Երրորդ հարցին ասանք, Արտյոմ ջան։ Ահա Գրիգ ջան, հա, ասա։ Քանի որ դու Մորգենշտերնից հետո սենց կոմոդս ինչ որ ուղեղային բարդ այլելված հալված իրավիճակներ կան, դրա համար մենք քեզ բերում ենք հետ կյանք։ Ահա։ Ու ինչու՞ այսպեսի բարի հարց։ Որն է ամենամեծ հայերեն մագաղաթ ծերագիրը, որը պահվում է Մատենադարանում։ Ափսոս ես չեմ կարող պատասխանել, դավայ մտի։ Ես վերցնում եմ քո երախոսը։ Կարո՞ղ ես ասել, մհեր դզող փչո։ Փչո։ Չի մճող, չէ՞։ Չէ, ո՞տեւ ինքը լավ չի։ Ուզում է դա փչում։ Ինքը միջև վերջ լավ չի փչում, դրա համար այդ վերջերը բան է բարի։ Երկու անգամ գործ եմ տարել, լավ չի։ Փոքր մատերանը։ Հա, դզող փչո։ Այ։ Իսկ մուշեղը հուլիսի 23։ Մուշեղը հուլիսի։ Մենակ այդ օրին է զանգում իրան։ Չէ, այդ օրվա հետ կապված գործ ունեի։ Հա։ Միջելես անցավ։ Ստարի զանգվել եք։ Չէ, դե անցած տարվա հուլիսի 23-ին միջոց պետք է մնա վերանալ սա կոնտակտներս։ Հա, դու ինձ համել օգնում ես այդտեղ, հա։ Ահա, մի ոպե հլտուր, եթե համար ունեմ։ Հա։ Եթե համար ունեմ։ Ո՞մ է զանգում։ Լուսինեն է զանգում։ Կնոջս քույրը։ Ահա, ինչա մասնագիտությամբ։ Լեզուներ, գրականություն, բան, ասես խմբագրական աշխատանք։ Լուս ջան, պրիվետ, ցավը տանեմ։ Ես հիմա հաղորդման հյուր եմ, ժամանակ չկա, ժամանակս գնում եմ, հարց եմ տվել Գրիգի մոտ եմ։ Մատենադարանում ամենամեծ մագաղաթը, որ պահվում է, որն է։ Ամենամեծ մագաղաթը։ Հայերեն մագաղաթ։ Հայերեն մագաղաթ ձեռագիրը, ամենամեծ, որն է։ Ճարընտիր։ Ճարընտիր։ Պետք է որ դա լինի։ Այո։ Եթե այդ շնորհակալ եմ ընդունում եմ, մեկ էլ եթե տենցա մի հատ էլ Նավսյակի ինձ Մարիամ Կիրակոսյանի համարը SMS արա, շնորհակալություն։ Դավա, դավա Լուս ջան, դուք խոսա։ Ծամ ջան, պատասխանես Ճարընտիր Լուսին, հա։ Ճարընտիր։ Ես հակված եմ հավատալ։ Ես էլ եմ հակված հավատալու։ Ճիշտ է, մի քիչ թերի ինչ է, որովհետև իրականում մշո Ճարընտիր է կոչվում։ Ուրեմն համարում ենք դա, համարում ենք դա ճիշտ չէ։ Ես Լուս ջան ապրես ցավը տանեմ։ Ճիշտ է, պատասխանը մենք ասում ենք 4-րդ հարցին։ Այո, խզարում է։ Ես Գրիգ Գևորքյանն եմ, ես ամառվա այս շոքերին միշտ խմում եմ սարերի գանձ անապակ ջուրը, որովհետև այս ջուրը միակն է, որն ինձ օգնում է դիմանալ ամառվա այս շոքերին։ Սարերի գանձ ջուր, հոսիր ամեն օր։
Սո, ունես։ Եխ կարա, ինձ զազվելի ջուրա, մի հատ բան բերեք էլի, այն ատմարտինայի մարոշիներից բերեք նորմալ մի հատ հովանան։ Ապրես, ապրես։ Ով ա ուզում, տղեր։ Ան, մի հատ քեզ։ Ան։ Ահա։ Ահա խոշ։ Չորրորդ հարցը հնչում է այսպես, ուրեմն Ջոմ ջան, ո՞ր մուլտֆիլմի հերոսներն են ապրում Սփրինգֆիլդ քաղաքում։ Սփրինգֆիլդ։ Բայց կարևորը դու գոնե գիտես, որ մուլտի մասին է չակասում։ Չէ, ես գիտեմ Սփրինգֆիլդը ինչա նշանակում։ Ինչ է նշանակում։ Սփրինգֆիլդ։ Դե Անգլերեն բարա։ Հա, անգլերեն բարա։ Ետուր հեռախոս է ինձ։ Որ հերոսներն են ապրում Սփինքֆիլդ։ Այդ ավելի կարևոր է մուլտային մոտեցումը, ով ով է։ Դե արդեն երեխեք, երեխեք ունեցողն է, բա ասես փոքր երեխեք։ Արդեն ես մանգապարտես։ Գուցե զանգենք Խալաձելնիկին։ Խալաձելնիկին։ Ինչ համար ունի Խալաձելնիկ։ Զանգում ես։ Մի հատ բան էլ նայեմ առաջնես արա։ Ես հա սարածրու։ Իմ սարածրու։ Մի հատ է սարածրու։ Էս ինչքան ծյոմ ունես դու քո կոնտակտը։ Սա իմ համարն է նա։ Սա ես։ Էս սաղ ծյոմ մաքսը։ Ահա, հա, սաղ, սաղ ես եմ, սաղ։ Ծյոմ։ Ահա, դու ես հայրախոսներ ունես, ես տարբեր տեղեր զանգում եմ, ես ծյոմ Մոսկվա բան դու ես էլի։ Ահա, սաղ ես եմ, հենց ծյոմ օպեր։ Այո, հենց ես տեսնում եմ, որ զանգ չի գալիս։ Էսի փոքր վախտան դա ծյոմիկ։ Փոքր ժամանակվա համար դա։ Փոքր վախտան համար է սա։ Հələ սпасի մի հոգի ում մի հոգի Արամին եմ զանգում։ Արամը ո՞վ է։ Արամը հնչյունային ռեժիսոր, մոնտաժող, Արամն է իմ ընկերը։ Շատ լավ։ 40 վայրկյան ունենալու Արամը։ Հարցը տալուց հետո թե արդեն։ Չէ, հենց մի անգամ էլ վերջ։ Գնաց։ Բարիկուն ախպերս, արագի մեջ ասեմ, հաղորդման հյուրեմ ժամանակս գնում ապեր։ Դու կիմանաս մի հատ էս հարցից պատասխանի։ Որ մուլտֆիլմի հերոսներն են ապրում Սփրինգֆիլդ քաղաքում։ Սփրինգֆիլդ։ Սփրինգֆիլդ քաղաքում որ մուլտիկի հերոսներն են ապրում։ Ինչ մուլտ տենց կա, որ Սփրինգֆիլդ քաղաքը ուշում է։ Ոնց չու կարասում։ Լավ, Մերեմ ջան, լավ էս քանի վաղ դեկետանք մի հատ են համով են բանից կուտենք են խոզի մսով են որ մի անգամ կենաք։ Շո, շո, լավ է ախպերս։ Տարավ 10 վարկյան։ 10 վարկյան տարավ։ Մնաց 30։ Մնաց 30 վարկյան։ Մնաց 30 վարկյան, մենք զանգում։ Ես ուզում եմ մինչև դու մտածես, ասեմ նաև պատիժը, սորվա, պարտվողը, ինչ պատիժը, ինչ պատիժը է ընդարկվելու, այո, պատժվողը առանց դադարի պետք է ըմպի 1 լիտր ջուր։ Հա, ոչ չէ։ Հա, մի անգամից։ Ընտիր։ Դուրս ես ասում, դե արի խմի վերջաս։ Ուրժե։ Կարողա դու ես խմելու։ Ես շատ դժվար եմ ամարնելու։ Զանգեմ սանամորս։ Սանիկներից մամային։ Հա։ Մարային եմ զանգում։ Նայ, մամուլտ էր։ Երեխեքը դե երեխեն։ Չէ, դու, դու այդ երեխեքի բան չի, ուրեմն այդքան, լավ։ Լավ, դա ուրեմն մենակ երեխեքով չի։ Բացի մի որ մի բանով էլ որ օգնես։ Դա ասում եմ Արամեն Պետրի։ Արամեն Պետրի։ Զանգենք, գուցե։ Չէ, եթե դու վստահ ես, ախոր ես ոչ կան վստահ։ Չէ, եթե դու ասում ես, ուրեմն մի բան գիտես։ Չէ, ես մտածում եմ։ Դե կարաս մտածես, Ռոկի Բալբոա, զանգենք։ Չէ, ես որտեվ ինչ խորտ տվել եմ, մի 90%-ով ճիշտ են եղել իմ խորտները։ 95, եթե ասես, կզանգեմ։ 95։ Հա, զանգես։ Արամ Պետրին պետքա որ իմանա ինձ թվում է։ Դե հեսա, հեսա, հեսա տեսնում։ Եթե չի մացավ, հիմա այդպես բան։ Հեսա, իե։ 95 ասել է։ 95, բայց հիմա այն 5%-ը բա։ Սպասիլ։ Զանգում եք։ 30 վայր։ Զանգում ենք Արամ Պետրին։ Ես գիտեմ Արամ Պետրին դասանցի ունի, ով հաստատ կիմանա, բայց չէ, Արամ Պետրին դասանցին գիտի հաստատ էս ասած։ Ատենց, հա։ Ատենց Արամ Պետրին դասանցի։ Այ եթե ասի չգիտեմ, ասա բայց գրիգասումը քո դասանցին գիտի, ու ինքը վրաց կհասկանա, որ մուլտնա։ Սա նախճիկն է վերցնելու։ Նախճիկը դեռ ամաչումը վերցրել։ Չէ, արամ, նախճիկը չգիտեմ, բայց արամ պետք է չվերցնի։ Լավ, մուլտային ֆիլմեր, ֆիլմաման, ով կա քո։ Ֆիլմագետ։
Որ զանգեմ իմ աղջկան։ Իմ աղջկաս եմ զանգում։ Ինչու ոչ։ Հենց հիմա տեսնենք հələ։ Սիրում ա ֆիլմ։ Հա, ֆիլմը։ Ինչպես անունը։ Սվետա։ Սվետային ենք զանգում։ 30 վարկյան է Սվետան։ Որպեսզի վերջապես հասկանանք։ Բալես, ուրեմն արագի մեջ պատասխանի, եթե կարես, ես գրիգի մոտ եմ, որ մուլտֆիլմի հերոսներն են ապրում Springfield քաղաքում։ Որ քաղաքում։ Springfield քաղաքում որ մուլտիկի հերոսներ։ Հա, որ մուլտիկի հերոսներն են։ Այդ որ մուլտիկն է։ Ես այդ մուլտիկը չեմ տեսել։ Չգիտեմ։ Ոչինչ, ցավը տամ։ Google-ում թողես։ Շատ Google-ի, 10 վարկյան ունենք հələ Google-ի։ Լավ, մի րոպե։ Springfield-ը վեց չենք հասցնելու, բայց բալես։ Չենք հասցնում, չհասցնենք, հա, չենք հասցնում։ Վերջ։ Դե կարևոր իմանանք մի հատ էլի։ Դե մեկը չենք հասցնում, չենք հասցնում։ Չեմ գտնում։ Չեմ գտնում Google-ը։ Լավ, ցավը տամ։ 20 վարկյան մնաց։ Լավ, բալես, լավ։ 20։ Ինչ։ Վարկյան։ Ինչ, ունենք։ Մնաց։ Մնաց 20 վարկյան։ Ու դեռ էս հարցը մնում է օրասական։ Որ մուլտֆիլմի հերոսներն են ապրում Springfield քաղաքում։ Պարոն Մարկոսյան։ Այո։ Որ մուլտֆիլմի հերոսներն են ապրում։ Այ, եթե դու ունենայիր օրինակի համար։ Ասա, ասա, դու ինչ կախոսում ես անկան տենց աշխսում։ Այ, ես մետ նայեմ էլ է քաղաքները, որտեղ մեկը տեսեր կարող եմ այնց կոնտակտ կա, որ ասում եմ ոնց թե Տիգրան պարկետ։ Տիգրան պարկետ։ Այ մի ջելուց մոմոր առաջի կոնտակտն է, որ աղջկա անունը ու կողքը էս բառը Թերեզա Վայենկոմատ։ Դե հա, Վայենկոմատում կինաշխատողներն են լինում, գիտե՞ի։ Ես չի հանդիպել, որ կոնտակտներ ունեն։ Հա, բայց Տարոն դիզայն։ Չէ, դժվար։ Սուսաննա Հաշպապա։ Դժվար։ Սուրեն կինո։ Սուրեն կինոն մենք նայեմ համարով պիտի հասկանամ այդ որ Սուրենն է, որ կինոն է։ Կարող է միամիտ էս։ Սուրեն կինո։ Սուրեն կինո։ Սուրեն կինո։ Որի կոպերատորը։ Արամ եմ պետին չվերցրեց, ես պետացում կիմանար։ Գուցե Գարիկը իմանա, բայց ում գուցե։ Չէ, դու կոմոցա գուցեներով։ Չէ, Արամը գուցե չէ, Արամը մի քիչ ավելի հաստատ էր, քան Գարիկը։ Ես գիտեմ, հաստատ գիտեմ, որ Արամը նայել է այդ։ Գարիկը չգիտեմ նայել է թե չի նայել։ Ասի Springfield։ Իսկ Արմանի դասանցին հաստատ գիտի։ Արմանի դասանցին։ Արմանի չէ, Արամի։ Արամի դասանցին ու անունը Արման է։ Հլա դու Արմանի համար։ Ինչ մարդ որ ես չեմ ճանաչում, իրան շատ ուժեղ կլի։ Ես զանգեմ լրիվ համարի անցանոթ մարդ, դե հա գիտի որ։ Տուրիստը մը ճանաչում ես, իհարկե, որովհետև Արմանն էլ էր վիտամինից։ Ահա որ Արմանի մասին է խոսքը։ Վիտամինի Արմանը։ Վիտամինի Արմանը Արամապետի դասանցին էր։ Տուր համարը։ Լավ, չես ասում մի ասա, ես իմ կոնտակտների մեջ կնայեմ։ Ես քեզ էի ասացել որ Արմանի մասնա խոսքը։ Հա, հա, հա։ Լավ, իմիջալոց Արմանը անհնար է չպատասխանի, այսինքն ես ինչու՞ ես 95%-ը։ Հա, էտա, հա։ 100 Ասկացա։ Զանգում ենք Արմանին։ Ահա։ 20 վարկյան, բայց ես չոտկի պահելու եմ, որովհետև էս։ Դելմի սկսի լավ։ Չէ, դես պահելու եմ, բանը սկսի։ Դու Արմանի համար գիտես, չէ՞։ Այսօր Արմանի։ Լավ, որ ճիշտ եմ։ Այսօր Արմանի աղջկա ծնունդն է։ Բա։ Արման ջան։ Բարի օր, ապեր Արտեմնա, Մարկոսյան, Գրիգի մոտեմ աղջիկա ծնունդը շնորհավոր, ցավը տանեմ։ Ժամանակ չկա երկար ասեմ, միանգամից հարցեր եմ տալի, ինձ օգնի պատասխանեմ։ Որ մուլտֆիլմի հերոսներն են ապրում Springfield քաղաքում։ Simpsons մուլտֆիլմի։ Ապրես, ցավը տանեմ, երեխուն կպաչես։ Մի հատ DPS.com։ DPS.com։ Արի մետ պատածվես քեզ։ Ցավը տանեմ, գիտես, Գրիգին պատի կրենք։ Զգացիր։ Այնքան արագ էր Արմանը, ասեցի ծնունդ շնորհավորեցի, շփվեցիք, ոնց էս, հետո մյա տերերքում պաչի ու այդ ամենը 18 վարկյանում։ Թույն է։ Բրավո, այո։ Երեխու ծնունդը շնորհավոր։ Սիմպսոններ, հայտնի մուլտֆիլմի իրադարձությունները տեղի ունենում Springfield քաղաքում։ Ես նոպագածուց, այն նոպագածուցը, վատ անջում միջալած վերջում։ Նոպագածուցը։ Այն անջենք։ Նա։
Մենք ասում ենք 20 վայրկյանով վերջին հարցին։ Ձոմ ջան, հասանք վերջին հարցին։ Ամենավերջին հարցը մեզ մոտ է։ Բայց լավ են գնում, չէ՞ նորմալ է, չէ՞։ Շատ լավ, շատ լավ։ 20 վայրկյան հնչում է այսպես, ուրեմն ինչը Սաութհեմփթոնից անգլիական քաղաք չհասավ Նյու Յորք։ Ինչը Սաութհեմփթոնից չհասավ Նյու Յորք։ Կարո՞ղ է COVID-ը ընդդեմ չհասավ։ Ինչը Սաութհեմփթոնից չհասավ Նյու Յորք։ Սա շատ հայտնի իրադարձություն է։ Ինչը Սաութհեմփթոնից չհասավ Նյու Յորք։ Շատ հայտնի իրադարձություն։ Ես էլ որպես օգնություն, վերջին օգնություն ես։ Որտեղ հազարավոր բան կարա չի։ Զանգին ես մարդու, ով պատմության հետ սեր ունի։ Վերջացավ։ Պատմության հետ ով սեր ունի։ Քանի վարկյան ունեն։ 20 վարկյան։ Դա հայտնի պատմություն է, հա։ Չէ, ես ուրիշ պատմություն եմ ծանոթանում գնում։ Ում ենք զանգում։ Շավարշին ենք զանգում։ Շավարշով է։ Իմ ընկերը։ Ձեր ընկերը։ Քո ընկերը ինչով է զբաղվում մասնագիտությամբ։ Ինքը լավ բաներով է զբաղվում, ֆելասի բաներով։ Հիմա մնում է 20 վարկյան Շավարշ ունի, որպեսզի կապնվի։ Գնաց։ Պրիվետ, դարագո։ Պրիվետ, ախպերս, Մեռնեմ ջան, շատ քիչ ժամանակ ունենք հաղորդման հյուրեմ, մի հատ այսպես հարցը պետք է պատասխանես, օգնի ժամանակը գրում է։ Ինչը Սաութհեմփթոնից չհասավ Նյու Յորք, այնպես ինչ որ հայտի պատմությունն է, դա էլ ինչը չի ասել։ Ձում եմ կրկնես հարցը լավ։ Սաութհեմփթոնից ինչը չհասավ Նյու Յորք, այնպես էլ։ Ինչ որ հայտի բան է։ Նյու Յորք ինչը չի ասել։ Վերջ։ Լավ, ախպերս, այդ էլ հաստատ չի ասի ժամանակը փոխավել։ Ես всё, брат։ Լավ, Մեռնեմ ջանից։ Հիմա սյոմքի եմ, ինձ նկարում են, հետո կզանգեմ, էլի հանգիստ կխոսանք, ախպեր ջան։ Լավ, ցավը տանեմ։ Վերջ։ 10 վարկյան մնաց քեզ, վերջին։ Ինչը Սաութհեմփթոնից չհասավ Նյու Յորք։ Ահա գիտես ինչ կա, ես գիտեմ, ինչը չհասավ ժամանակն է քիչ։ Իսկ ինչը չհասավ։ Նուբ Սաութհեմփթոն Նյու Յորք չհասավ, այն հանդահայտ ինչը չհասավ։ Տիտանիկը չհասավ։ Դե բա հիմա ով կիմանա էդի, որ չի ասել։ Ով կիմանա էդ։ Մենք ունենք 10 վարկյան, պետքա այսինքն հիմա զանգը արել, քանի որ հիմա այն որ արդեն նաուրա կամ ստացվելու է կամ չէ, պետքա զանգը արել ինչ որ մի մարդու, որ եթե իմանա, ինքը արագ պատասխան, ամեն արագ լսող, արագ կողմնորոշվող, արագ պատասխանող մարդ է, չէ՞։ 10 վարկյան։ Հիմա լոգիկայով ենք աշխատում։ 10 վարկյան։ Զանգում եմ Դավոյին։ Դավոնով։ Լավ ջահելա, լավ ջահել, շատ կարքին տղայա, շատ հավեսով տղայա, զանգում ենք Դավոյին, ես Դավոյին։ Շատ-շատ սիրում, շատ-շատ հարգում եմ, շատ կարքին տղայա, շատ լավ Երևանցի ջահել տղայա։ Հիմա զանգում եմ։ Լավ։ Դե գնաց։ Դե Դավո։ Գնաց։ Դավո, ինչը Սաութհեմփթոնից չի հասել Նյու Յորք, ինչը չի հասել Նյու Յորք Սաութհեմփթոնից։ Տիտանիկը։ Այ քո ցավը տանեմ ես։ Всё, пока, апеш։ Ճիշտ է։ Էսա կիմանանք։ Հա, գրիգ։ Ո՞ր էր այս տղան ես կան։ Ես տղան իր տեղում սպասում էր այստեղ ու զանգին։ Ստո այսբերգի կողքը կանգնած էր, ես ի՞նչ էր։ Մենք հասցրեցինք, չէ՞։ Այո, մենք հասցրեցինք։ Այսինքն։ Ջան, մենք հասցրեցինք։ Լավ ջան, այ դրամը ես քեզ շատ շատ սիրում եմ, լավ ջան։ Ճիշտ էր պատասխանը։ Ճիշտ էր պատասխանը, չէ՞։ Պատասխանը։ Մենք հանդիպում ենք մի քանի վարկյանից, որպեսզի ես ինչի ես պատժվեմ։ Արտյոմ ջան, ես պարտվեցի։ Դե գրիգ ջան։ Ո՞վ էս մեկ շիշը։ Պետք է իմ այտնվի։ 1 լիտր։ 1 լիտր ջուր։ Հիմա պետք է անընդ մեջ խմես, չէ՞։ Դե։ Դե, դե խմի, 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 խմի։ Չգիտեմ, դեմ էլ կոլկոլոցը լսում եք դուք հիմա։ Հա, լավ, կոլկոլ։ Խմի։ Խմի։ Ահա, լավ է ստացվում, բայց հա։ Չէ, խմելու է, ես զգում եմ, որ խմելու է։ Սկորի բաժարնի բան բերել եք, դե կանգնեք ինձ հետ։ Բաժարնի խիագարում։ Ջո, պետքա, պետքա է, ես չի լավ։ Նելի բայ ջուր տան խմեմ։ Հա, հա, բայ իհարկե։ Խմի, խմի գրի ջան, խմի, խմի, խմի ապի ջան, խմի, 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 խմի։ Աֆրիկա ջուրը կը նայեմ ասեմ գիր։ Ջուրը, ջուրը օգտակար բան է, շատ գիտես, չէ, ջուրը կյանք է։ Ջրի մեջ այդ ես չկան վիտամիններ կան, բաներ կան, ջուրը կյանք է։ Մի։ Մենք իսկ լավ էր գնում։
Շատ։ Շատ լավ։ Շատ։ Սկիզբը ինչ խաղի սկիզբը, թե այս սրա սկիզբը։ Հա։ Սաուտհեմփտոնի սկիզբը լավ էր գնում մինչև Այսբերգ։ Ահա, մինչև Այսբերգ։ Ահա, դեխեմ, քմի գինջա։ Քմի, ոչ, չքմի։ Ուզեք զակուսկի մի բան տամ։ Այդպես բան պեչի։ Ուզեք մարուժնից, աչի մարուժնից, որ ջիրետ է, լավ չինի, հետո հաստատ պետքա սկորի, հա։ Ոչինչ բան չմնաց։ Բանջիմ, ահա, բանջիմ, վերջի 100 չէ, 100 չէ, վերջի։ Ես Տիտանիկում չեմ, բայց ես կեղտվել եմ։ Ոչինչ, Լեոնարդո ջան, ոչինչ, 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 Լեոնարդո ջան, վերջ, խմես։ Այս ապարությունները քես ապրես, չեն ասի որ 1 լիտր էլ կա։ Սելեր ստատոներ այսօրվա համար։ Այսքանը մենք արդեն մի շփոթ, ես գնամ մի հատ տեղ։